դժվար է պատկերացնել կյանքն առանց արևի, սակայն ստորջրյա կյանքի ուսումնասիրությունը ցույց տվեց, որ արևը երկրի միակ էներգիայի աղբյուրը չէ։ Գալապագոսյան կղզիների շրջակայքում հայտնաբերել են ծովային ֆաունայի ծաղկող օազիսներ, որոնք գտնվում են ավելի քան 2.5 կիլոմետր խորության վրա։ Այս խորության վրա բնակվող կենդանի էակների միակ կենսաէներգիայի աղբյուրը դա թթվածին ու ծծումն է։ Նմանատիպ օազիսներ հայտնաբերվել են նաև մեքսիկական ծովածոցում և Ֆիլադելֆիայի ափերին, ստորջրյա տաք աղբյուրների մոտ։